Բարև ձեզ, իմ սիրելի ազգասեր հայրենակիցներ, ես Հայկազ Մկրտչյանի հայրն եմ, այս նահատակված հազարավոր հերոսներից, ծնողներից մեկը, որ պատերազմը կյանքը բաժանեց երկու մասի, միջև և հետո. Սիրելի հայրենակիցներ, ես այստեղ նրա համար եմ, որպեսզի ներկայացնեմ, թե ինչ կատեգորիայի իշխանության հետ մենք հիմա գործ ունենք. Երեկ, երբ ես ներկա էի Երթին, գտնվում էի Դեմիրճյան Պրոշյան Խաչմերուկի անկյունում, հանգիստ կանգնած էի իմ համար. Եվ պարզ դարձավ մի անգամից, որ ոստիկանական ուժերը փորձում են Բախում հրահրել, և զգացվեց որոշակի շարժ, ես անկյունում կանգնած իմ համար նայում էի այդ շարժին, ոչ մի բան, ինչ-որ գործողություն, ոչ մի բան չէի կատարում, և երբ այդ ոստիկանական շարքերը վահաններով, սաղավարտներով մոտեցան արդեն Մայթին, ես կանգնած էի Մայթենց անկյունում. Ես էլ նայում էի այդ ոստիկանական շարքին, սաղավարտներով ոստիկաններին, ու նայելով իրենց աչքերին դիմեցի, ասեցի, այս տղան, հազարավոր թուրք ասպանել, ու նայում էի իրանց, այդ տղաները ես նկատեցի, իրանք նայում էին այս տղայից Հայկազից աչքերին ու հասկանում էին, ով այրանց դեմ կանգնած, բայց հանկարծ իրանց հետևից մեկ էլ շատ ակնթարթային ձևով սև բերետավոր, սև համազգեստով սև բերետավոր, այսպես ակնթարթային վազեց վրաս, ես երկու մետր հեռավորության վրա է իրանցից, վազեց վրաս երկու ձեռքով, երի մի մետր 90 բոյի կլիներ, երկու ձեռքով բռնեց իմ ձախ այս թևից, և անմիջապես քաշեց այդ իրանց այդ ոհմակի մեջ, որտեղ որ մնացած սև բերետավորներն էին, ու երբ ես ընկա այդ ոհմակի մեջ, վայրկյանական պատրեցին իմ այս վերնաշապիկը, տղայիս նկարով վերնաշապիկը, և ես զգացի, որ վայրկյանում 10 հարված էի ստանում իմ գլխին, գլուխս իջեցրին ներքև, իրենց ձերքերով, ծոցրակիցս ներքև այսպես իջեցրին, ու ես զգում է ինչքան հարված եմ ձեզ տանում տարբեր կողմերից, մարմենից տարբեր մասերին, առանձնակի դաժանություն, այդ հարվածների ուժգնություն ես զգում է գլխիս վրա, երևի նկատած կլինեք, մարդեր առանց կանոնների, կարծում եմ այդ մարդեր առանց կանոնների ընթացքում երևի այդ դաժանությամբ չեն խփում, այդ հարվածներ չի լինում, ինչպես ես զգում էի իմ վրա այդ ժամանակ, և այնպես չէ, որ անդադ ես նույն տեղում էի, շապիկս արդեն չկար, բայց հարվածները շարունակվում էին, ասում եմ ես հերոսի պապա եմ, ինչ եք անում, հերոսի պապա եմ, ասում են հենց դրա համար էլ ծեծում ենք, ու ինձ այդ վիճակով, այսպես վատ դիրքային վիճակով ես այսպես գլուխս ներքև, ինձ փորձում էին տեղափոխել այլ վայր, ու ես զգացի, որ արդեն էլ հարվածները դադարեցին, բայց երկու տղաներ ձեռքերս ոլոր ուղորած, ձեռքերս այսպես մասում, ես ներքև իջացրած, գլուխս ցած իջացրած, արագ տեմպով փոխաբան, տեղափոխում էին ինչ-որ տեղ, ես չգիտեի ուր եմ ես գնում, այնքան արագ էին գնում, որ ոտերս չէի կարողանում շարժել, որովհետև շատ արագ էր այդ գործընթացը, ես ստիպած ինձ ընկնում էի, որովհետև չէի կարողանում, մի երեք անգամ այդ վիճակով ընկել եմ, որպեսզի թուրք ասպանել, եթե այդ խոսքը թուրքի սպանել այդ սև բերետավորի վրա
նման կեր բազդել ես այստեղ կարող եմ ենթադրել կամ կարծել որ նման է սև բերետավորները Ալիևի ուղարկած հատուկ ստորաբաժանում է ես ուրիշ բան չեմ կարող մտածել կամ միգուցե Էրդողանի չէ որ պատերազմի ժամանակ եղել են հայ զինվորի համազգեստով մարդիկ որոնք հայերեն խոսել են եւ թե դեմից թե հետևից մեր տղաներին սպանել են Ի՞նչ է տարբերությունը ի՞նչն է Այստեղ սա բերետավորներն են շատ դժվար չի Հայաստանի դրոշ ինչ որ կպցնել եւ բան անել եթե մարդը եթե մարդ արարածը ասենք գործողություններով չէ՞ դա պետք է ինքը ապացուցի որ ինքը հայ է թե ինչ որ ազգանունով միգուցե իրանք ունեն անձնագրեր հայի դա ես կարծում եմ ես վստահ եմ որ իրանք ունեն անձնագրեր հայի բայց ես վստահ եմ որ իրանք հայ չեն մաքուր արյունով հարս չեն ես պահանջում եմ այդ մարդկանց այդ ցե բերետավորների կոնկրետ որովհետև ես գործ եմ ունեցել իրենց հետ այսպես ասած դենկայի որոշում եւ պարզապանում ինչ որտեղից են այդ բուծվել այդ էակները ես դրա չեմ կարողան մարդ չեմ կարող անվանել այն դեպքում երբ որ հասկացան թեկուզ ես հերոսացին չլինեի ենթադրեք սովորական մարդ էի ինչ հայրավունք ունեին իմ հանդեպ այդպես վարվել մարդ էի կանգնած էի ինչ է իրանց ալ ոչ մի բան Ինչու եկավ իմ թևից քաշեց գցեց այդ ոմակի մեջ եւ սկսեցին բռուսկներով հազարաթարվածել։ Ինչ է, ստեղի չի համարում ասում։ Ես ներկայացնում եմ այս իշխանության կարելի ասել պանիկայի մեջ են գնելը, արդեն հոգեվարքի մեջ են դա։ Դա նորմալ իշխանության դրսևորում չի։ Դա հոգե վիճակ է։ Երևի մարդուց այնպես էլ իշխանության կարող են այսպես բարթիներ անել գինիների այսպես տարբեր բաներ ցուցադրել, բայց դա ձևական բնույթ է կրում։ Իրենց գործողությունները լրիվ հակառակ բանն են ցուցադրում, որ իրանք թքած ունեն բոլոր սրբությունների վրա։ Իրանք հատուկ են դա արել, որ իրանք ցույց տան, որ իրանք արժեք ոչ մի դիշ չկա, ոչ մի սրբություն չկա։ Անկամ հերոսացին ծնողները իրանք համար արգելք չեն, եւ իրանք հատուկ ցույց են տալիս դա, որպես մեր հասարակությունը իբր թե վախենա դրանից։ Եվ մտածեն եւ այն անառումը որ եթե հերոսի ծնողների հանդեպ են նման գործողություններ կատարում ուրեմն հասարակ մյուս քաղաքացիների վրա էլ դա կարող է կատարել բայց մեր ժողովուրդը ես համոզված եմ կոտրվող չէ նման բաներից վախեցող չէ Սիրելի ժողովուրդ ես որպես հերոսների ծնող եւ խոսում եմ նաեւ իրենց Անունից այստեղ այս բեմի վրա հաճախ չենք մենք խոսում։ Եվ ուզում եմ մի երկու բառով ասել, ինչի համար ենք մենք այս հարթակում, նախ եւ առաջ, որպես ծնող եմ խոսում։ Նախ եւ առաջ մենք ծնողներս այստեղ ենք որպես հայ քաղաքացի, հայ մարդ։ Որ մենք համաձայն չենք, որ մեր երկրի ոչ մի միլիմետր զիջվի թշնամուն։ Մենք համաձայն չենք, որ թուրքը ադրբայջանցին գա մեր երկրի եւ ռեժիմով բռնաբարի մեր կանանց, աղջիկներին, դուստրերին։ Եթե մարդիկ կան, որ պլանավորել են նման բան եւ դա իրենց համար խնդիր չի, միգուցե դա իրենցով դրանով իրենք ուզում են փող աշխատել, դա իրենց խնդիրն է։ Դա իրենց բիզնես պլաններն են։ Մենք դա համաձայն չենք որպես բան։ Դա ասում են որպես այն ծնողներ, որ այստեղ կանգնած են։ Երկրորդը, որպես ծնողներ մենք պահանջում ենք մեր տղաների սպանության մեջ մեղավորների պատիժը ըստ արժանավին կրելու։ Այստեղ ցանկացած քաղաքացի, ցանկացած մարդ անկախ նրանից ինքը ինչ կուսակցունից է, ինչ ում է դա սատարում կամ չի սատարում, եթե իր ձակին, իր զավակին որևէ մաս պակասի իր գլխից, ամեն ինչ կանի որպեսի մեղավորին պատժի, ամեն ինչ կտա դրա համար, նույնը մենք ենք։ Մեր զավակներին տարել են կախամտածված սպանության եւ մենք գիտենք դա ով է։ Բազմիցս խոստով անվել է տարբեր ժամանակներում տարբեր եթերներից, տարբեր ամբիոններից, թե ով է մեղավորը։
Եվ մենք դա պահանջում ենք, որպեսզի դա իրավական արդեն հատուցներում, իրավական հատյաներում դա ստանա իր հիմնավորումները։ Եվ մեղավորը ըստ իրավական արդեն չափանիշների հրավիրվի հարցաքննման եւ գոնե կալանավորվի միջև հանգամանքների ճշգրտումը։ Եթե մեղավոր չի տվյալ անձը, թող ապացուցի, որ մեղավոր չի։ Եվ նշի ով է մեղավոր։ Բոլորս գիտենք այդ ինքնախոստովանանքները երբ են հնչել։ Սկսված նրանից, որ հայտարարվեց, կանխամտածված հայտարարվեց նրա մասին այդ հայտարարությունը, որը կասեցրեց բանակցային գործընթացը, ինչպես գիտեք, որը հիմք առաջացավ բանակցային գործընթացը կասեցնելու, հետո ինչքան հիմքեր կային, որպեսզի կանխեին այդ պատերազմը, զգուշացումները, ոչ մի բան չարվեց, ու ոչ մի բան չարվեց, որպեսզի պատերազմը կանխվեր, ոչ մի բան, ինչքան տարբերակներ կային պատերազմը կանխելու, թեկուզ այդ հոկտեմբերի 19-ի այդ դեպքը, որը պարոն Ռուսաստանի նախագահը հնչեց, ոչ մեկ դա չի կարող երկել, այդ ամենը անտեսվեց, եւ ընդամենը միայն այն բանի համար, որ իրեն հանկարծ չասեն դավաճան, այդ մարդը զոհաբերեց հազարավոր հայ զավակների։ Հա, վերջում, հարգելի հարազատներ, Նիկոլ Հայաստան, Նիկոլ Հայաստան։